Մեծամասնական ընտրակարգով ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու համար Երևանի TV2 ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից որպես ազգային ժողովի падգամավորի տեխնացու է առաջադրվել Հայաստանի Հանրային հեռուստաընկերության առաջին լրատվականի ղեկավար Սամվել Ֆարմանյանը։ Slaq.am-ը տվյալ ընտրատարածքում անցկացրած հարցումներով փորձեց պարզել, արդյոք այդ տարածքի բնակիչները ում են տալու իրենց ձայնը խորհրդարանական ընտրություններին։ Հարցվածների որոշ մասը պատասխանեց, որ ընդհանրապես չի ճանաչում Սամվել Ֆարմանյանին, մի մասը դեռ որոշում չի կայացրել, իսկ ոմանք խոստանում են իրենց ձայնը տալ ՀՀԿ-ի թեկնածուին։ Հետագայում Քարոզ Արշավի թե ժամանակահատվածում մենք կկրկնենք հարցումները, պարզելու արդյոք կփոխվի բնակչության մոտեցումը։ Չեմ ճանաչում ես, որ տեղեկություններ ունենանք որոշակի աշխարհայացքներին ծանոթանանք, կարող ենք։ Մենք մեր դեպուտատին չենք ճանաչում, հանդիպում չունենք։ Գաղտնիք, ես չեմ կարող ասել։ Գաղտնիք առաջադրվել է Սամվել Ֆարմանյանին, մենք դա ձեզ։ Դա որ կուսակցությունից է դա։ ՀՀԿ-ը ո՞նն է։ Հանրապետական։ Այո։ Այո։ Մինչև չտենամ չեմ իմանա։ Բոլորը սկզբից լավ խոսել են տալիս, բայց հետո ուրիշ բան չեն անում, չէ՞։ Անաս դեպուտատ կար ընդրել ես, բայց չի ներում տարածք։ Որ ցանոթանամ կարող։ Հանրապետականի ներկայացուցիչ է իրենք։ Անպայման այսօր։ Դե թող ընտրվի, կտեսնենք նոր, հետո ասենք հիմա ոչինչ չեն կարող ասել։ Տանել չեմ կարող, թե հիմար բան է։ Թե ճանաչում եմ իրան։ Ինչ է սպասում։ Լավ, մարդ է, ինչ որ փոփոխություններ կան էլի։ Չգիտեմ։ Նայած տեսնեմ ինձ ծրագիրը ներկայացնում։ Պետք չի ասել էլի, սպասելիքներ, որ գոնե կբարելավվի մեր վիճակը մի քիչ։ Ուզենայի կան փողոցներ կան, որ ասֆալտ չկա։ Էս աշկաթող արածա, որ այդ ասֆալտը պատումն անեն, կարուսելներ չկա, կան շենքեր, կարուսելներ չկան, բիսետկեք, զրուցարան չկա։ Հա, Սավելինը, Ֆարմանյանն եմ բանը։ Սիրում եմ, արգում եմ, բարեխիղճ, ազգի համար մտածող։ Այո, որովհետև մեր մասիվի համար լավ նախաձեռնություններ հանդես կբերի։ Հանրապետականին ավելի կողմնակից եմ, որովհետև մեր հանրապետությունն է, մեր ընտանիքն է, մի ընտանիք են, մեր ձավարտներս են, բոլորս էլ ուզում ենք, որ մեր ընտանիքի անդամները ընտրեն մեր հարազատներին։ Այ, չեմ որոշել հլա։ Չեմ ուզում ասեմ, թող գաղտնիք լինի։ Չգիտեմ, չեմ ճանաչում։ Չէ, դին արդեն որոշումն է, ում կտամ, հետ կաղնի է։ Ոչ մեկին էլ չեմ տալու, իսկ ճիշտ ասած, խաչ մենակ, նորդ եմ ասում։ Ինչի՞։ Որտեղ ասեմ, ինչ որ դեպքում մարդ չկա, ասենք, որ իրան կարելի է վստահել։ Չեմ ճանաչում, անկեղծ ասած, դեռ ոչ մեկին։ Ձեր ընտրատարածքում Սամվել Ֆարմանյանն է առաջադրվել, նրան կտաք ձեր ձայնը, թե ոչ։ Հետո ասում եք, կտամ, շատ լավ, հանրապետականն է, չէ՞։